Ասենք փառք Տիրոջը։ Տիրոջը ոնա փառավորա, հավիտյանս հավիտենից ամեն։ Ուրեմն սիրելի Աստծո ժողովուրդ, ուզում եմ այսօր մի թեմայից խոսանք։ Ճիշտն ասած, ուրիշ թեմայի ընտրել առավոտը, ինչա նշանակում կոտրված սիրտ։ Նման բան իմ հետ ընդհանրապես մի 2-3 անգամ եղել, ես շշուկով մի խոսք լսեցի, որ պետք է այդ թեման խոսանք առավոտը շուտ, ճշմարիտ խոստովանություն։ Տեր օշնի Անդրանիկ աղբերը համարյա թե նույն թեմաներ խոսեմ։ Երկն է երկվեց բացարա պատուհանդ, Տերը փառավորվի։ Աստծո ժողովուրդ, ուրեմն գողություն ունեն խոստովանության տարբեր ձևեր։ Խոստովանություն կա ուղղակի անկեղծ խոստովանություն չի։ Երբ որ գալիս ենք Տիրոջ առաջ, միշտ չի, որ անկեղծ ենք գալի Տիրոջ առաջ։ Խոստովանություն կա չճանաչված խոստովանություն, հա ուղղակի մարդը կանչում ասում է Տեր, ների։ Հիշում եմ եղբայրը արտակախբերը մի անգամ էս օրնակը բերեց, ասում է մի քուրիկ եկավ, ասավ եկել եմ խոստովանության, ասում է դե խոստովանի, ասում է խոստովանեցի, այդ խոսքը հիշում եմ, շատ շուտ բա խոսքեր։ Այսօր մարդը խոստովանվում է, Աստծո առաջ գալիս է, բայց չգիտես ինչի ճիշտը չի բերեմ, և չգիտեմ ինչի այդ ինչն է պատճառը, որ այդ մեղքը մարդը իր մեջ թողում է։ Գիտեք, հիվանդություններ կան, որ մարդը չի կարող լուծի այդ հարցը։ Հիվանդություն կա կախված է փողի հետ, կախված է անկարողության հետ, կախված է չցավալու հետ, որ քրոնիկական դարը, բայց դե պետք չունի բժշկվելու։ Եվ չեմ ասի, որ ամեն դեպքում հիվանդությունը այն ձևի բանա, ցավը այն ձևի բանա, որ մարդուն այդ ցավը մղմա դեպի գնալ բժշկի։ Հիմա խոստովանություններ կան, որ մեզ պետք է ցավը ստիպի, մեզ անհանգստությունը պետք է բերի, որպեսզի մենք գանք Տիրոջ առաջ, ասենք Տեր, իրոք ես այս բանի մեջ եմ։ Գիտեք, ամեն մեկը սնգնում ենք, եթե մեկը կա, որ կասի, որ ընդհանրապես մեղքի մեջ չեմ ընկնեմ, դա չեմ, երևի անհավանական, այդ ձևի դա հեքիաթ է երևի, որովհետև սուպ գիրք է այդ ձևի բան, բոլորը սնգնում ենք, բայց ուզում եմ կանգ առնենք մի կարևոր խոսքի վրա, մեղքի մեջ մնալու, ինչ նշանակում մեղքի մեջ ընկնել և մեղքի մեջ հարատևել։ Գիտեք, այդ ձևի խոսք կա, որ ասում ենք մեղքը երկինք չի գնել, չի ասում մեղավորը երկինք չի գնում, այլ մեղքը, ինչի, որովհետև երբ որ մեղավորին կպված է այդ մեղքը, նրա հետ մեկացած է, այդ մեղքի պատճառն է, որ այդ մեղքը մեղավորի հետ չի կարա գնա։ Այսինքն մեղքեր կան ընկնում են, բայց մեղքը շատ անգամ քրոնիկական է դառնում մարդու մեջ և ինքը չի ուզում խոստովանվի, կամ եթե խոստովանվում է, մասնակի ինչ-որ փոքր բերում է, բայց իրական այն կարևորը պահում է։ Գիտեք, ես այս օրինակը բերել եմ, ներող կլեք, մի քիչ վատ օրինակ է, բայց հաճախ մի 2 անգամ այդ օրինակը բերել եմ։ Երբ որ մարդը գրիպ ունենում, թաշկինակը իր համար լավագույն միջոցը չի, նրան լավագույն միջոցն է բժշկի տախտից ազատագրվի։ Հիմա խոստովանվում է մարդը, բայց իրականում պահում է այն, որ իր մեջ կապված է։ Գիտեք, բաներ կա, որ այսօր մարդը աշխարհից բերել այդ բնավորությունը և այդ բնավորության հետ գնում է։ Վերստին ծնված մարդ նշանակում է բնավորություն ասածը մոռացվի, որովհետև մենք մեկ բնավորություն պիտի ունենանք Քրիստոսի։ Եվ ուզում եմ կարդանք Սուրբ գրքի մեջ մի քանի խոստովանության ձևեր, որ մարդիկ դարել են, նու գանք ծննդոց ուրեմն 16-րդ գլխի մեջ, որ շատ անգամ ճիշտ խոստովանությունը չի Աստծո առաջ բերվում։ Ուրեմն հիշում ենք այն պատմությունը, երբ որ ասում է Հագարը, երբ որ փախել էր, եկել էր անապատ, Սարայի առջև փախել էր նա, չգիտեմ, այսինքն մենք գիտենք ինչն էր պատճառը, բայց հրեշտակը, երբ որ գալիս է, Սարային մի հարց է տալիս, կներեք, Հագարին գալիս է, մի հարց տալիս, նու այս ասում է Եհովայի հրեշտակը գտավ նրան անապատում ջրի աղբյուրի մոտ, սուրիչ անապարի վրա լինող աղախին Հագար, և ասեց, ով Սարայի աղախին Հագար, որտեղից ես գալի և ուր ես գնում, և նա ասեց, ես տիկին Սարայի երեսից փախչում եմ։ Հիմա եթե ասում է փախչում եմ, նշանակում է ինքը ինձ իմ հետևից հանգել,
Նշանակում այն յան հալածում է։ Այսինքն ինքը ասում է մի բան, որ ճիշտը չի ասում։ Ասում է ճիշտը, բայց իրականը չի ասում։ Նա չի ասում, որ ես Սարային աննազանդ եմ։ Ես Սարային ծաղրում եմ։ Հիմա կեսը բերում ասում է, գիտես, ես փախչում եմ։ Նա հալածում է, ես է փախչում եմ։ Եվ տիրոջը բնական ամեն ինչ չեն կարող խափենք, որովհետև Տեր ամեն ինչ գիտի։ Հրեշտակը չասա, բան չի ես, ինչի ես փախչեմ, որովհետև պետ չուներ, որովհետև Աստված գիտի ինչի համար է փախչել։ Երբ որ որովհետև ինքը պահ եկել էր, ինքը հալածում էր, ինքը գիտեր, որ հղի արդեն, ինքը հասկանում էր, որ արդեն տեղ ունի տեղ, այդ տան մեջ տեղ ունի։ Եվ ասում է, ես փախչում եմ, ոչ ծաղրում էր, այդ չի ասեմ։ Այսօր եկեք Աստուն, երբ որ բերեմ ենք մեր խոստովանությունները, իրականն ասենք այն, որ արմատ ագցե մեր կյանքի մեջ, ոչ թե մասնակի բերենք, ոչ թե ինչ որ որը պետ չի այդ ասենք, որը պետ կա այն պահենք, կա հակառակը։ Եվ ուզում եմ նայենք ուրեմն Մաթեոս Ավետարանի 27-րդ գլխի մեջ մի պատմություն կար, որ մենք տեղյակ ենք, ուրեմն 27-րդ գլխին ու կարդանք 3-րդ խոսքից։ Սա այն պահն է, որ Հուդան արդեն գիտակցել էր, որ ինքը անմեղ այրուն է թափել, և մենք գիտենք, որ ինքը գնաց և զղջաց, և այսինքն զղջաց և կախվեց։ Մենք գիտենք, որ դա այդ զղջումը դեպի որ գնաց կախվան մահվան նրա հարցը չլուծվեց, որովհետև ինքնասպանություն էր ամեն դեպքում, որը կորուստ, դժող, քավիտենական կորուստ է։ Ամեն դեպքում իրա կախվելը իրան չփրկեց։ Բայց մի կարևոր բան արա, որ փարիսեցները չէին արել։ Ուրեմն տեսեք տարբերությունը։ Այն ժամանակ նրա մատնիչը Հուդան, տեսնելով, որ դատապարտվեցավ, զղջաց, այն 30 արծաթը ետ դարձրեց քահանապետների և ծերերին։ Եվ նա ասեց. Ես մեղ գործեցի, անմեղ այրուն մատնելով։ Նրանք էլ ասեցին. Մեզ ինչ, դու տես։ Եվ նա արծաթը գցեց տաճարի մեջ, հեռացավ և գնաց ինքնիրյան խեղդեց, կախեց։ Եվ քահանապետները, որ արծաթ հարան, ասեցին. Արժանի չէ դրան գանձանակի մեջ դնելը, որովհետև այրան գին է։ Հիմա ի՞նչ կեղծ խոստովանություն կար այստեղ։ Հիմա իրանք արյուն էին թափել, Քրիստոսին խաչել էին, մերցրել էին, նամահացել էր, նա իրանց համար մեղք չէր, այլ ուղղակի այդ գանձանակի մեջ գնալը դա էին մեղք համարը։ Հասկանում եք, ասում դա անմեղ այրուն, ուրեմն այրան գին է այդ գումարը։ Միթե նա ավելին էր, քան նա, որ իրանք խաչեցին իրանց նախանձի չարության պատճառով։ Որովհետև իրականում Հիսուսի մեջ իրանք ոչ մի անցանք չէին գտել, երբ որ ուրեմն այդ տախտակի վրա գրվել էին, ինչ էր գրված ընդեղ։ Հրեայի թագավոր, այսինքն ուրիշ բան չկար գրելու անբաստանության, ոչինչ չկար։ Ընդեղ ոչ մի բան չկար, որ կարելի էր գրել, որ այս անձնավորությունը մեղ գործեց կամ չգիտեմ ինչ արավ, ոչինչ չկար։ Հիմա իրանք գիտակցելով, նրանք համարում են այդ գումարը գանձանակի մեջ չգնալը կարևոր է, որովհետև նա այրան գին ունի։ Բայց երբ որ իրանք իրանց ձեռքերով այրուն էին թափել, այդ խոստովանությունը պահում էին, բերում էին կեղծը։ Հիմա որն էր իրականը։ Այսօր գալ տիրոջ առաջ նշանակում ամբողջովին ընկնել տիրոջ ոտքերի առաջ։ Գիտեք, Եզևի խոսք կա գրված, Հովհաննես կարծեմ 15-րդ գլուխ նա կամ 14, ընդեղ ասում է, եթե ասում է ձեզ Աստված չլիներ, այս ամենը դուք մեղք չէիք ունենա։ Երբ որ այդ խոսքի վրա նայեմ, ես մի կարևոր բան եմ ուզում տեսնեմ այստեղ, ժողովուրդ ջան, ուզում եմ հենց այստեղ մենք մի փոքր արթնանանք։ Ասում է, այն ինչ որ ես ձեզ ասեցի, դա մեղք չէր համարվի։ Գիտեք, աշխարհի մարդիկ, անհավատ մարդիկ դատապարտվելու են ոչ թե մեղք գործելու համար, այլ Քրիստոսին մերժելու համար, կենդանի Աստծուն չընդունելու համար։ Իսկ հավատացյալները մեղ գործելու համար մեղքի մեջ մնալու են, որովհետև նա արդեն մեզ ասվել է։ Անհավատները, իրանք այդ բնության մեջ իրանք հանցանք են անում, նրանք դատապարտվելու են, ինչի, որովհետև մերժեցին։ Հովհաննես 13:3-17 ասում է, ով որ հավատակը փրկվի, 17 ասում է, ով որ չհավատա, արդեն դատապարտված է։ Նրանց դատապարտությունը ոչ թե մեղ գործելու համար է, այլ դատապարտված է, որ մեղքերին թողություն տվող Քրիստոսին մերժել են։
եւ պատճառը նա է որ հետևանք ա եղել ա իսկ աստծո զավակները աստծո ժողովուրդը դատապարտելու են նրա համար որտեղ ասում է ձեզ մեղք չեր համարվի եթե դուք լսակ չլինեիք հիմա մենք եթե այդ լսված բանը որ մենք գիտենք որ դա լսել ենք եւ դրա համար հանցանք ա եւ պատասխան ենք տալու եւ ցավոք սրտի հենց այդ հանցանքն ենք մենք թաքցնում մեր մեջ Եվ ժամանակն է այսօր իրական գալ Տիրոջ առաջ, իրական գալ Աստծո առաջ, Աստծո ժողովուրդ։ Մեղքը թաքցնել նշանակում է կրակը դնել մարդը իր մեջ։ Մեղքը թաքցնել նշանակում է գնալ ինքնասպանության հոգևորապես։ Ուրեմն մի համարկա առաջի Հովանեսի մեջ ես չեմ հաստատում, որ դա դրա համար է ուղղակի, ուղղակի ասեմ, բայց չեմ հաստատում, որովհետև ոչ մեկի իրական պատասխանը, որ անմիջապես գրված է, դա չկա։ Կան տարբեր մեկնություններ կան, գուցե եւ ճիշտ է։ Գուցե իմ ասածը հենց այս պահը պետք է սխալ լինի, բան չունեմ ասելու։ Բայց մի միտք եմ ուզում նայենք Սուրբ գրքից։ Ասում է՝ «Դու մի աղոթի նրա մահվան մեղքի ունեցողի համար մի աղոթի, որ մահվան ատանը»։ Այդ համարը գիտենք եւ շատ վիճահարուց համար է, որ տարբեր մեկնություններ ալեմ, ես չեմ ասեմ, որ ինչ-որ մեկնություններ սխալ է, գուցե բոլորն է ճիշտ է։ Բայց երբ որ այդ զուգահեռ նայեմ ենք Հակոբոս Առաքյալի Ընդեղ գրված կարծեմ առաջին ասում է ցանկությունը հղիանալով մեղք կծնի մեղք մնալով ինչ կծնի մահ կծնի Աստծո ժողովուրդ գուցե հենց այդ մահվան մեղքն է որ այսօր մահը մնացել է չխոստովանված մեղքը մարդու մեջ մնացել է եւ տայել է մահվան ասում է դու նրա համար մի զղջի մի խոստովանվի նրա համար մի բարեխոս ինչի որովհետեւ իր մեջ գնացել է Մխիթարիչը Որտեւ ինքը մեղքը գիտակցաբար պահում է իր մեջ եւ մասնակի է բերում Տիրոջ առաջ։ Գուցե եւ դա է այդ մեղքին տալու մահվան տանող մեղքը։ Դրա համար այսօր մենք պետք է քայլենք այդ լույսի հետ։ Լույսի մեջ քայլել, բացել իրոք այդ պատուհանը մեր սրտի, որպեսզի փառաստ թագավորը ներս գա եւ ցույց տա այն ամենը, որը պահված է, որը ճիշտ չներկայացված, որը Հագարի նման բերում ենք մի փոքր բերում ենք, բայց իրականը թաքցնում ենք։ Բերում ենք այդ փարիսեցների քահանաների նման բերում ենք մի բան, որը ավելի կարևորը մերժում ենք, այն որ կարևոր է Քրիստոսի ճշմարությունը խաշտ ենք անում, բայց մասնակի բերում ենք մի փոքր բան ենք ներկայացնում, որ դա լուծում չունի։ Մենք շատ անգամ մտածել ենք Հուդայի մասին։ Հուդան ճշմարտությունը վատնեց, Հուդան ճշմարտությունը ուրացավ։ Ես չեմ կարծում, որ այսօր առայժմ Աստված ընդհանրապես չլինի, առայժմ ես չեմ կարծում, որ այսօր մենք Քրիստոսին չենք ուրանում։ Դա Աստված իրոք չուրանանք թեկուս մեզ նեղությունների ժամանակ։ Բայց կա մի կարևոր բայց։ Այսօր որքան ենք ուրանում ճշմարտությունը։ Երբ որ պահը գալիս է, մենք ասում ենք Հիսուսն ասում է, ես եմ ճշմարտությունը, ամեն ինքն է ճշմարտությունը։ Բայց շատ անգամ ինչքան ենք մենք վաճառում այն ճշմարտությունը Քրիստոս, որ մեր մեջ է, եւ շատ հանգիստ մնալով պահում ենք մեր մեջ, հասունացնում ենք դեպի մահվան տանելու եւ իրականը չենք բերում։ Նույն Քրիստոսին մենք խաչում ենք, մենք նույն Քրիստոսին մատնում ենք եւ բերում ենք այդ քահանաների նման մասնակի մի փոքրն ենք ներկայացնում պահելով իրականը, որ մենք վատնել ենք, կորցրել ենք, վաճառել ենք ճշմարտությունը, որը մեզ տրված է, բայց բերում ենք մի փոքր, ասում ենք, գիտես, այս փոքրը սա որ կա, սա իրանգին է, իրավունք չունի մնալու։ Իսկ ինչն ենք պայել մեր մեջ, ինչն ենք պայել մեր մեջ, որ դառնասել ենք Աստծո Սուրբ Հոգուն ամեն ժամանակ կործանման տարելու մեր այն փրկությունը, որ խաչի վրա ձեռքա բերվել։ Տիրոջ առնա փառավորվի։ Եվ ուզում եմ նայենք, ուրեմն Հուկաս 17-րդ գլխի մեջ մի ազնվություն կար, եթե այս ազնվությունը համատում ենք Հուդայի հետ, տեսնում ենք մեծ տարբերություն, փարիսեցների հետ մեծ տարբերություն կա։ Երևի թե Հուդայի նման արավ այս ազնվությունը, բայց փառք Աստծո Հուդայի վախճանը չունեցավ։ Ուրեմն Հուկաս 17-րդ գլխի մեջ կար մի ազնվություն, նրան Զաքեոս էր։ Ուրեմն բոլորը ստեղյակ գիտենք պատմությունը, ուզում եմ կեսից կարդամ ստեղ։ Եվ ինքը տեսնելով, իմանալով, որ Հիսուսը պետք է անցներ, եւ ասում է գնաց եւ բարձացավ ժանտաթզենու վրա։
Ուրեմն եւ ինչ էր ուզում Զաքեոսը? Ինչ էր լսել Հիսուսի մասին Զաքեոսը? Ես հավատում եմ ավելին չէ լսել քան այսօր մենք։ Ես հավատում եմ ավելին չէ ճուներ քան այսօր մենք։ Նա ճուներ ուրիշ այն Քրիստոսի այրուն իր մեջ հոսող, բայց մենք ունենք։ Նա ճուներ մեկը բարեխոս իր համար, բայց մենք ունենք։ Նա ճուներ մեկին, որ իր համար խաչվեց, սատանայի գործերը քանդեց, բայց մենք ունենք։ Նա ճուներ կյանք, ստաշ, պատկանելություն, չգիտեմ, որ եկեղեցուներ պատկանում, ով էր, ինչ էր, չկար ոչինչ գրած, բայց գիտեմ մի բան, որ շատ ահավոր, մեղավոր մարդ էր, ավելին էր, քան մենք գուցե, ավելին քիչ ուներ, քան մենք, ավելի շատ մեղքեր ուներ գուցե եւ մենք, քան մենք, բայց ամեն դեպքում ինքը հաղթություն գտավ։ Ուզեմ կարդամ մի քանի համար, ուրեմն ասում է, Զաքե շուտ արա իջիր, որովհետև ինձ այսօր պետք է քո տանը կենալ։ Ուղղակի ոչինչ չի ասում ժողովուրդ ջան, չի ասում Զաքեոս, ես քո մեջ բնակվում եմ արդեն, նա չի ասում դու արդեն դու Սուրբ Հոգու տաճար ես, ես քո մեջ եմ, նա չի ասում ինչեր արի քեզ համար, նա ասում է ուղղակի քո տուն եմ ուզում գամ, ուրիշ ոչ մի բան ժողովուրդ, ոչ մի բան։ Նա էլ շտապելով իջավ եւ ուրախությունով ընդունեց նրան, եւ բոլոր տեսնողները տրտնջում էին եւ ասում, թե մեղավոր մարդի մոտ մտավ հանգիստ առնելու, ինչպես մեր մեջ ա եկել, որ հանգիստ առնի, բայց տիրոք տանք տիրոջը հանգիստ մեր մեջ, տիրոջը տանք հանգիստ մեր մեջ, որովհետեւ ասում ա, դուք չգիտեք, որ դուք Սուրբ Հոգու տաճար եք, որովհետև Աստուհ Հոգին բնակվում ա ձեր մեջ։ Նա Աստուհ Հոգին հույս չի եկել, Աստուհ Հոգին Հիսուսի նման Զաքեոսի տունը հույս չի եկել, կար ժամանակով Աստուհ Հոգին եկել ա մեր մեջ բնակվելու հավիտյանս մինչև աշխարհի վերջը, Աստուհ Հոգին նա չի եկել մեզ լքելու, մեր դժվարության ժամանակ մեզ լքելու, Աստուհ Հոգին չի եկել մեր սքի ժամանակ մեզ թողալու, նա եկել ա մեզ մխիթարելու, նա եկել ա մեզ ճշմարտության մեջ առաջնորդելու, նա եկել ա մեզ հանդիմանելու։ Եկեք թույլ տանք այդ Սուրբ Հոգուն։ Այստեղ մի խոսք կա ուղղակի, ուզեմ դա զուգահեռ նայենք, եվ բոլոր տեսնողները տրտնջում էին եւ ասում, մեղավոր մարդի մոտ մտավ հանգիստ առնելու, Զաքեոսն էլ կանգնեց եւ տիրոջն ասեց, Տեր, ահա իմ իշքերի կեսն աղքատներին կտամ, եթե մեկին զրպարտությունով զրկել եմ, չորեքպատի կվճարեմ։ Հիսուս էլ նրան ասեց, թե այսօր փրկություն եղավ այս տանը, փառք տիրոջը։ Գիտեք, Զաքեոսից ոչինչ չպահանջվեց, Զաքեոսին ոչ մի բանի համար չհանդիմանվեց, Զաքեոսին ոչ մի բանի համար դատապարտության դատաստանի չկանչվեց, որ դու մի օր հաշիվ ես տալու։ Զաքեոսին ուղղակի ասեց, ես քո տուն եմ ուզում գամ, ու Զաքեոսի համար ոչինչ չէր արվել։ Բայց մի կարևոր բան կար այստեղ, Աստծո ժողովուրդ, նա ասավ, այս տանը փրկություն եղավ։ Գիտեք, ես ուզում եմ մի խոսք էլ նայենք, ու տան մեջ բնակվելը մեկ բան ա, փրկությունը ժառանգելը մեկ ուրիշ բան ա։ Գուցե Աստծո ժողովուրդ, ես չեմ վախացնեմ, ուզում եմ իրականությունը նայենք, գուցե Աստված իրոք, ոչ թե գուցե իրոք մեր մեջ բնակվում ա, բայց արդյոք այդ փրկությանը մենք մինչև վերջ կհասնենք թե չէ։ Գուցե մեր մեջ բնակվում ա, այո բնակվում ա, բնակվում ա, բայց մենք կմտնենք այն հավիտենությունը, որ Աստված պատրաստել ա, որովհետև երբ որ այդ հարցը շատ անգամ առաջ ա գալիս, շատերը միշտ իրոք հաստատում են, որ դա այդ ձև ա, ասում եմ, եթե այդ ձև ա, բայց ինչ գոյություն ունեին հիմարկույսերը, բա որտեղ մնացին նրանք, նշանակում ա կան, մի անձնավորություն կար, միշտ ասում ես, ճիշտ ա, ես այդքան էլ չէի ընդունում, ոչ թե այդքան չէի ընդունում, ասում ես, Տերը կգամ, ես կմաքրի, կսրբի կտանի, ասում ես, չէ, այդ ձև բան չկա, սրբության ժամանակը այսօր ա,
մաքրվելու ժամանակ է այսօրը, զղճալու, խոստովանվելու, ազատագրվելու ժամանակ է այսօրը։ Եվ տեսնում ենք Զաքեոսի քայլը։ Զաքեոսը ոչ մենակ ասավ, Զաքեոսը ազատագրվեց։ Զաքեոսը ազատագրվեց, որովհետև ինքն ասում է, ինչ որ զրկել եմ, նա կտամ քեզ։ Գիտեք, ժողովուրդ ջան, եթե մեր կյանքի մեջ ազատագրում չկա, Հիսուսը մի ատեղ չի բնակվի ծածուկ ծաղված մեղքի հետ։ Թեպետ ասավ, ես քո տանդ կբնակվեմ, թեպետ ասում է Սուրբ Հոգին, այսօր դու տաճար ես, ես քո մեջ եմ, բայց նա մի ատեղ չի կարա բնակվի նույն տեղ, որտեղ մեղքի կապանք կա։ Հռոմեացիների 6:12-ի մեջ ուրեմն այս ձևի խոսք է գրված, ուզում եմ այդ կարդանք եւ ուղղակի մենք պետք է գիտակցենք Աստծո ժողովուրդ, որ այսօր ժամանակը եկել է իրոք իրերը կոչել իր անունով։ Ժամանակն է, որ այսօր իրոք տանք այն, ազատագրվենք այն բանից, որը մեզ կտանի կորուստ։ Անկախ նրանից մենք այսօր ընդունում ենք, փրկությունը ընդունել ենք, չէ չենք ընդունել, միևնույն է, մեղքը կապված մեղքը երկինք չի գնալու։ Որովհետև եթե գիտենք մեղքը սատանայից է, ըստ գրքի գրված մեղքը սատանայից է։ Գիտեք, մենք սպասում ենք հափշտակության, պահված մեղքը սատանան չի թողա, որովհետև նա կապված է, նա քեզ կապել է, նա մեզ կապել է, պետք է այսօր ազատագրում, ազատագրում ու վերջ։ Ուրեմն 6:12-ը Եվ սրա համար թող մեղքը չթագավորե ձեր մահկանացու մարմնի մեջ, որ հնազանդ նրա ցանկություններին, որ հնազանդեք նրա ցանկություններին։ Եվ ինչ ասեմ, մեղքը չթագավորե։ Ինչ անշանակեմ թագ։ Գիտեք, ես չեմ կարծեմ, որ մի թագավոր ծառա ունենա եւ այդ ծառան չհնազանդվի այդ թագավորին։ Այդ ձեւի բան չեմ կարծեմ։ Եթե ծառա է, եթե թագավոր է, պարտավոր է նրան հնազանդվել։ Իսկ ստեղ ավելի վատ խոսք ասեմ, մեղքը թող չթագավորե։ Նշանակում է, մենք մի թագավոր ունենք, իրանը Հիսուս Քրիստոսը։ Նշանակում է, մենք այդ թագավորի հետ երկրորդ թագավորությունը չունենք մեր մեջ։ Նշանակում է, այն ինչ որ կա իշխող մեզ վրա, գերի անող մեզ վրա, նա թագավոր է, նա երկրորդ թագավորը չի կարա լինի։ Երկու տեր մարդը չի կարա ունենա, մենք մեկին պիտի տեր ասենք։ Եթե թագավոր ան նա, երբ որ ուզում ա թագավորում ա, Տեր Հիսուսը չի ուզում թագավորի մեկի վրա, որ ունի երկրորդ տեր իր վրա։ Նա ուզում ազատագրի, նա ուզում ա թագավորի Հավիտյանը Սավիտենից։ Տերը փառավորվի Աստծո ժողովուրդ։ Իրականը լինենք Աստծո առաջ։ Իրական կան խոստովանվենք Աստծո առաջ։ Իրական հանցանքները մեր ոչ մենակ զղճան քանենք, դուրս թափենք, դուրս թափենք, որովհետև եթե դուրս թափված չեն Զաքեոսի նման, դուրս թափված չեն այն պահվածը, այն ծածուկը, այն անարգվածը, որ երկնքին երբեք պետք չի, նա արգելք ալինելու, նա արգելք ալինելու մեզ, չմտնելու հավիտենությունը, ինչքան էլ ուզում ենք մենք մեզ խափենք։ Եթե գրված է կյանքի գրքի մեջ անուններ, այդ անունները գուցե եւ ջնջվի, որովհետեւ դա հայտնության գիրքն է, ասեմ, ում անունը չջնջվեց։ Տիրոջ անունը փառավորվի։ Գանկ աղոթքով Տիրոջ է։ Մեր առօրյա կյանքը, մենք աղոթքի ժամանակներ ունենք շատ։ Մեր աղոթքը ամենակարևոր հիմքը դրվի թող խոստովանության վրա, որովհետեւ ես ուզում եմ մի խոսք էլ ասեմ Աստծո ժողովուրդ ու աղոթք անենք։ Մենք գիտենք ծննդոս դիրքը սկսվել այն խոսքից, ուր ես, ուր ես Ադամ, ինչ էր Աստված ուզում Ադամից, գուցե խոստովանություն։ Տիրոջ անունը փառավորվի, ամեն։